Իրավյան. Այս տարի լրանում է Մայիսյան հերոսամարտերի հիմնական կազմակերպիչի գեներալ Մորսես Սիլիկյանի ծննդյան 150-ամյակը։ Ինձ համար միշտ հպարտություն է եղել, որ ռուսական բանակում, ինչպես նաև խորհրդային բանակում հա ժողովուրդը ունեցել է նշանավոր զորահրամանատարներ։ Երբ որ մենք խոսում ենք Սիլիկյաների մասին, ես ասեմ, որ նտանվել է Վարդաշեն գյուղում, իսկ բոլորիս հայտնի է, դա ուդիական գյուղ էր, բայց նրանք հայ առաքելական եկեղեցու զավակներ էին։ Եվ այդ ընտանիքը, այդ տոհմը տվել է միայն ցարական բանակին 3 գեներալներ, դրանցից մեկը Մովսես Սիլիկյանն էր։ Նա կարողացավ կազմակերպել Սարդարաբադի ճակատամարտը և դրանից հետո արժանացավ իրոք հայ ժողովրդի մեծագույն հարգանքին։ Չնայած դրան, նա իր որդիներին, որոնք կրցեր սպաներ էին, միշտ տանում էր ճակատամարտի ամենադաժան վայրերը։ Երբ ավարտվել էր արդեն 1918 թվականի հայ-թուրքական պատերազմը, սակայն Հայաստանը շրջապատված էր ապստամբ մուսուլմաներով, ադրբեջանցիներով, եւ ահա նրանք ապստամբել էին 19 թվականի հունվարին Վարդենիսում, նա էր կազմակերպում Հայաստանի պաշտպանություն, եւ նրա հետ իր 2 որդիներն էին։ Նրանք զոհվեցին այդ ճակատամարտում, եւ զարմանալի է, որ նա կարողացավ իր մեջ ուժ գտնել, շարունակել այդ ճակատամարտը 2 երիտասարդ զավակներ կորցրած այդ գեներալը։ Եվ ամենացավալին այն էր, որ ճակատամարտի, Սարդարաբադի ճակատամարտի մեր սպաների մեծ մասը դարձան ստալինյան բռնությունների զոհեր։ 1937 թվականին սպանվեցին, գնդակարվեցին և Սիլիկյանը, և Արարատյանը, և մյուս գեներալները, մյուս բարձագույն սպաները, սակայն նրանց անունը այսօր մնում է մեզ համար, որպես հայ ժողովրդի զավակներ, որոնք կարողացան իրենց անձնականը մի կողմ դնել, որտեղ նրանք կարող էին մնալ այլ երկրներում, Ռուսաստանում, բայց նրանք 1917-18 թվականին եկան Հայաստան և դարձան Մայիսյան հերոսամարտների հիմնական կազմակերպիչները։